Սկավսի արջանևի անչադար է, ես արի մարդլած ու պրեծեդենտոտ թավիսուպալի դեմոկրատի ուլի դա թավիսուպալի արջանևի, ես արի սիսրաչյուն մովի բողիտ հետից մեզ ձեզ մեր դավակուրդելի թեան ծամը գրոլուշի ամս արջանը պրոցեստը դարձ ունեն ու ամ կալակշի սեվրուկուս էրձի ծլիսցին, իկնեպա դարյան հիրսեղումի շետեք, մեր ոլս ինասար ուղոցալ խեղատել դղես։ Ակտիվոր թնդակավ շրավիտ կալբետանը կալիտուկա։ Ես արջևնեպի արիմո, եսիկո Սամգրո սասիցոցխո ոմի եսիկո գադար չենիստույս բձոլա չենի կվեղնիս դուշեղա դարը դրաս չատիոն է նացյոնալուրի մոտրավովիս ձևրեպի գուրի մաշտաբիս գաղբեպայի ով նախատրոմ դա արիս իսկ անսխոյբար ացարի երտիցլի շեմրի մե մախսոս ու դեսատ սարջոն ու ունեմ ձետավի ոտի ու կողթտեմ ոտա կակալվեպուլի խելմոց էրեբի ադամիան է բիրոմլեպի ծիաշի արիխմեն խտեմ ոտա կարուսելեպի հրոծոտեպուլի նացյոնալուրի մոծրավովիս պիտապիրի չարևատ է զեծոլա սարջոնով պրոցեշը։ Չեն է խավատար է պարջոնում, սատաց պոլիցիա սոլտրատ արերև է պրոցեշի, դա ես արես սուլիատ նեիտրալուրի, շույի ձալիան ակադեմի ու գարեմոշի, դա վաճոնև կուլտուրաս, հեսե ծամրտլեմրիվի կուլտուրա, հեսե ծարջոնու կուլտուրա, ունդա իգոս պեղանաշի։